ուզում եմ կրկնել, ոչ մի լավ բան էստեղ, հա, մի բան նորից է կներեք կարևոր, ըստ իմ նույն ընկերների, գործընկերների, ուրեմն կա հետևյալ թեման, որ այդ հանդիպման ժամանակ քննարկում էր նաև գալիք բրյուսելյան հանդիպումը, հիշում եք, որ եվրոպական խորհրդի նախագահի միջնորդությամբ Շառլ Միշելի Նիկոլն ու Ալիևը հանդիպում են, արդեն 3 անգամ հանդիպել են, գալիք հանդիպումը պետք է լինի հուլիս-օգոստոս ամիսներին, և ինձ ակնարկեց իմ գործընկերը, որ քննարկման է նաև այդ հանդիպան նախապատրաստման հարցը, ինչ-որ բան է եփվում, որ այնտեղ ցուստան բեկումնային զարգացում։ Ի դեպ, ռազմագերիների հետ կապված, նորից պետք է սա կրկնեմ, սա է շատ կարևոր, Ադրբեջանը դադարել է մեր տղերքին, գոնե մաս-մաս, պարտիա-պարտիա, խումբ-խումբ բաց թողելը։ Հիշում եք, ինչ-որ առաջ դա անում էր 5 հոգի, 7 հոգի, 10 հոգի Ռուսաստանի միջնորդության, Հայաստանի միջնորդության, մի անգամ եղել է Եվրոպական միության միջնորդությամբ, հետո 2 բրյուսելյան հանդիպումներից հետո ոչ մի մեր տղեկից բաց չեն թողել ոչ մեկին, անգամ այս 2 հանդիպումից հետո ժեստ չեն արել, մի խոսքով Ադրբեջանը այլևս մեր տաներին անգամ որպես ժեստ չի վերադարձնում, այս փուլում ֆիքսենք, դա քանի ամիս է, մենք չունենք վերադարձած ռազմագերի, և այլևս, այսպես ասած, փաթեթային ծումապնդում, և մեր տղաներին Նիկոլի թեթև ձեռով իր համաձայնությամբ պատանդ ապահում, մինչև մեզ վերջնական կզսնելու փաստաթղթերի հայտ գալը, սա ֆիքսենք պարզապես։